Փառք Տիրոջը, շնորհակալ ենք Աստծոց Տիրոջ մեծ սիրո ողորմության համար, ժողովուրդ ջան, որ այո այսօր որ մենք կյանք ունենք, որ ապրում եւ շնչում ենք, դա մեր Տիրոջ ողորմությունն է, դա Աստծո շնորհքն է, եւ այսօր էլ որ հիմա գտնվում ենք այստեղ, սա մեծ գնահատելի եւ Աստծո կողմից մեծ շնորհ է ժողովուրդ ջան, որ այս առաջ ժամանակները մեզ շնորհված են, որ մենք կարողանում ենք միասին հաղորդակցվենք, կարողանում ենք միասին սրտի խորքից փառավորել մեր Տիրոջը, մեծարել նրա անունը, որովհետև նա արժանի է փառքերի, ինչպես որ երգում էինք, այո, նա էր, որ մեզ ազատեց այն գերությունից, նա է, որ մեր շնորհք անելով, ողորմություն անելով, այսօր մեր սրտերը միաբանեցրել է իրար, որ մենք ճանաչում ենք մեր Տիրոջը, ճանաչում ենք մեր ստեղծողին եւ կարողանում ենք սրտի խորքից փառավորել Աստծուն։ Այսօրվա թեման, որ ես ուզում եմ մի փոքր միասին զրուցենք, հետեւյալն է՝ արթուն ծառաները, արթուն ծառաները։ Իրոք շատ կարևոր է հոգևոր մարդու համար, Աստծո մարդու համար, որ մենք բոլոր ժամանակներում միշտ արթուն լինենք ժողովուրդ ջան։ Հատկապես օրինակ երբ որ ապահովություն եւ խաղաղություն է, այդ ժամանակվա մեջ, երբ որ նայում ենք շատերի կյանքում կարող է ավելի հանգստություն լինի եւ նա չմտածի, որ իրոք կորուստը կամ դժվարությունը կարող է միանգամից վրա հասնի։ Բայց Սուրբ Գիրքը մեզ հիշեցնում է, որ միշտ արթուն կեցեք, միշտ արթուն կեցեք եւ անդադար աղոթ կարեք, որպեսզի փորձության մեջ չընկնեք։ Շատ կարեւոր է մեր արթուն լինելը ժողովուրդ ջան, որ մենք միշտ արթուն լինենք Աստծո խոսքի նկատմամբ, արթուն լինենք Տիրոջ պատվերների նկատմամբ, որովհետև գալու է ժամանակը, որ լինելու են նեղություններ եւ դժվարություններ եւ հիմա եթե մենք չհաստատվենք ճշմարտության մեջ, մենք չենք կարող այդ նեղությունները, դժվարությունները հաղթահարել Տիրոջով։ Դա համար ես ուզում եմ մի հատված ընթերցել բոլորիս համար, որ գրված է Ղուկաս ավետարան 12-րդ գլուխ, նախ կկարդամ 47-րդ խոսքը։ Այն ծառան, որ իր Տիրոջ կամքը գիտե ու չի պատրաստվիր, ոչ ալ անոր կամքը ի գործ կդնե, շատ ծեծ պիտի ուտե։ Բայց ան, որ չի գիտեր ու ծեծի արժանի բան մը ընե, քիչ ծեծ պիտի ուտե, որու որ շատ տրվեցավ, շատ պիտի ուզվի անկե, եւ որու որ ավելի հանձնվեցավ, ալ ավելի պիտի պահանջվի անկե։ Երբ որ նայում ենք այս խոսքերը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերն են, որ Տերը խոսում էր հավատարիմ եւ անհավատարիմ ծառայի վրայով։ Եվ հետաքրքիր է, որ այս հատվածի մեջ, երբ որ եկան աշակերտները եւ խնդրեցին Տիրոջը, որպեսի ավելի խորը խոսեր իրենց հետ եւ բացատրեր այն առակները, որ նա խոսում էր, հետեւյալը ուղղեց Տերը, որ այն ծառան, որ իր Տիրոջ կամքը գիտե ու չի պատրաստվիր, ու ոչ ալ անոր կամքը ի գործ կդնե, շատ ծեծ պիտի ուտե։ Եվ վերջաբանը, որ ես կարդացի, ասում է շատ իմացողից շատ բան Տերը պիտի պահանջե։ Այսօր փառք Տիրոջը մենք ուրախանում ենք Աստծմով, որ Տիրոջ ճշմարտությունները մենք գիտենք, որ Տերը շատ կերպերով խոսում է մեր սրտերի հետ, եւ մենք այս աշխարհից կարծես զատվելով, գալով օրեցօր մոտիկանում ենք Աստծուն, եւ Տիրոջ նպատակն է, որ մենք գնալով ավելի ու ավելի հաստատվենք ճշմարտությունների մեջ, իր խոսքի մեջ։ Եվ չլինի թե հանկարծ մեր ապահովությունը միայն նա լինի, որ մենք
մտածում մենք գիտենք Աստծո խոսքը, մենք մտածում ենք, որ այո Աստված մեզ կանչել է, մեզ ընտրել է եւ հնարավորություններ ունենք հաղորդակցվելու Տիրոջ հետ, բայց Սուրբ Գիրքն ուղղում է, եթե նրա կամքը մենք չկատարենք ու չպատրաստվենք իր խոսքի համաձայն, քանի որ այս կյանքը, այս ժամանակը, որ մեզ տրված է, մի նպատակի համար է մեզ տրված, որ մենք պատրաստվենք, որ մենք ամեն մեկս էլ մեր անձերը քննելով, ավելի ու ավելի Աստծո խոսքի մեջ հաստատվելով, պատրաստվենք Տիրոջը դիմավորելու, որովհետև շուտով նա պիտի գա։ Մենք գիտենք 10 կույսերի առակը, ես ուզում եմ նորից հիշեցնել, որ նրանք ինչ էին անում, պատրաստվում էին, չէ, ժամանակ ունեին պատրաստվելու եւ նպատակը ինչու՞մն էր, որպեսի դիմավորեին Փեսային, որպեսի նրանք, երբ որ Փեսան գար, կարողանային իրենց լապտերները վառած դուրս գային եւ դիմավորեին Փեսային եւ դրա համար ժամանակ էր տրված։ Եվ 10-ն էլ պատրաստվում էին։ Բայց հետաքրքիր է, որ մենք նայում ենք, երբ որ Փեսան եկավ, այս առակը հիշեցնում է, որ 5-ը իմաստուն էին եւ 5-ը հիմար։ Եվ ինչու՞մն էր կայանում իմաստության կամ հիմարության տարբերությունը։ Հետաքրքիր է, որ ասма 10-ն էլ պատրաստվում էին դիմավորելու։ 10-ի նպատակն էր, որ Փեսային դիմավորեին, բայց 5-ը կարողացան դիմավորեին, 5-ը չկարողացան։ Ինչի համար, որովհետև այն 5-ի լապտերները, 5-ի լապտերների մեջ եղած յուղը սպառվեց, եւ երբ որ եկավ պահը, որ արդեն պետք է դիմավորեին Փեսային, նրանք չկարողացան իրենց լապտերները վառեին եւ դուրս գային Փեսայի առջև։ Եվ սա մեծ իմաստ եւ խորհուրդ ունի իր մեջ ժողովուրդ ջան։ Եվ այնպես էլ այս առակի մեջ Տերը ուղղում է հետևյալը, որ ասма այն ծառան, որ իր Տիրոջ կամքը գիտե ու չի պատրաստվիր, ոչ ալ անոր կամքը ի գործ կդնե, շատ ծեծ պիտի ուտե։ Այսինքն գալու է ժամանակը, որ նա խորը փոշմանելու է իր այդ վիճակի համար, անարդուն վիճակի համար։ Ինչպես նայում ենք, որ բոլորն է ժամանակ ունեին պատրաստվելու, բոլորն է ժամանակ ունեին յուղը հավաքելու լապտերների մեջ, բայց ավաղ այդքան էլ, ասենք նրանք արթուն չէին եղել եւ միգուցե մտածել էին, որ կբավարարի այդ յուղը դիմավորելու Փեսային, բայց Փեսան ասում է իր գալը ուշացրեց։ Մի հնարավոր է ժողովուրդ ջան, չէ մենք էլ շփոթվենք մեր կարծիքների, մեր ընթացների մեջ, մենք մտածենք, որ մեր այս վիճակը բավարար է, երբ որ Տերը գա, կարող եմ նրա առջև կանգնել եւ համարձակությամբ ասել, ահա այն հավատարիմ ծառան, որին որ ինչ որ պատվիրել էիր, պահեցի եւ կատարեցի։ Բայց արդյոք այդպես է ժողովուրդ ջան։ Միայն չի բավարարում այն վիճակը, որ մենք ճիշտ է կարող է մասնակցենք պաշտամունքների, կարող է ունենանք աղոթքի հնարավորություններ, աղոթքի ժամեր, ընթերցանության, բայց այդ վիճակը լիովին չբավարարի, այսինքն Աստված ավելին ուզենա մեզանից, որովհետև Սուրբ Գիրքը ուղղում է, որ գալու է այդ ժամանակները նեղության եւ դժվարության, եւ միգուցե այն յուղը, որ դու մտածում ես, այն պաշարը, որ դու հավաքել ես, եւ դա չբավարարի նրա առջև ելնելու։ Դա համար մենք պետք է ամեն մեկս մեր անձերը քննենք։ Եվ ես ուզում եմ 35-րդ խոսքը կարդալ նույն գլխի 12-րդ գլխի, որ հետևյալն է ուղում. Ձեր մեջքերը գոտեփորված լան ու ճրակները վառված։ Դուք եղեք այն մարդոց նման, որոնք իրենց Տիրոջը կսպասեն, թե երբ պիտի դառնա հարսանիքեն, որպեսի երբ գա եւ դուրը զարնե, իսկույն բանան անոր։ Այսինքն միշտ պատրաստ է։ Եվ այստեղ Տեր Հիսուսը ուղղում էր հետևյալը, որ ձեր մեջքերը գոտեվորված լան ու ճրակները վառված, այսինքն միշտ պատրաստ, որովհետև չգիտեք, թե որ ժամում պիտի գա Տերը, թե որ ժամում նա պետք է հայտնվի։ Եվ ասում է, երբ որ
Տերը որ ժամին էր որ հայտնվի, դուք եղեք այն մարդկանց նման, որոնք որ ինչ են անում, իրենց տիրոջն է սպասում։ Այսինքն միշտ պատրաստ են, որ պահին կլինի նրանք պատրաստ են։ Եվ ինչ խորհուրդ ունի հետևյալը, որ ասում է ձեր մեջքերը գոտևորված լան ու ճրակները վառված։ Այսինքն մեր միտքը միշտ արթուն լինի։ Միշտ մեր միտքը տիրոջ վրայով լինի։ Միշտ մեր միտքը Աստծո խոսքի վրայով մտածի, որ մենք այդ խոսքերի մեջ լինենք եւ այդ խոսքերը պահենք եւ կատարենք մեր կյանքում։ Այս աշխարհի զբաղվածությունը մենք նայում ենք մարմնավոր այս դժվարությունները եւ նեղությունները եւ երբեմն աշխարհը եւ աշխարհասիրությունը մարդու հայացքը կարող է կտրել այս վիճակներից։ Մարդու միտքը կարող է մի պահ դադարի Տիրոջը խոսքի վրայից եւ ավելի տարվի այս մարմնավոր վիճակների վրայով, մարմնավոր ցանկությունների վրայով եւ սա մեր ներսում խորը քուն ապրեսնի, մեզ թույլ չտալով որ մենք միշտ արթուն լինենք ժողովուրդ ջան։ Դա համար ասում է ձեր մեջքերը գոտևորված, ինչպես առաջին Պետրոսի առաջին գլուխ 13-րդ խոսքում հետևյալն է ուղում, որ ձեր մտքերը ինչ արեք, ձեր գոտեպնդած, միշտ ձեր մտքերը գոտեպնդած, արթուն կեցած, այսինքն միշտ արթուն լինելով, մեր մտքերը միշտ գոտեպնդելով, կատարելապես հուսանք այն շնորհքին, որ ձեզ պետք է տրվի Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այսինքն ամեն ժամանակ Թեպետ Պետրոս առաքյալը հորդորում է հետևյալը, որ ձեր մտքերը գոտեպնդած, այսինքն մեր միտքը միշտ արթուն լինելով Աստծո վրայով, Աստծո խոսքի վրայով, այսինքն ճրակները վառված, երբ որ մեր միտքը գոտեպնդված է միայն Աստծո օրենքի եւ Աստծո խոսքի վրայով, լուսավորված է լինում մեր ամբողջ մարմինն է։ Մենք ամբողջությամբ մտածում ենք Տիրոջ մասին, Աստծո օրենքների մասին։ Առաջին Սաղմոսը հիշեցնում է հետևյալը, որ երանելի այն մարդը, որը ինչ անում, գիշեր ու ցերեկ Աստծո օրենքի վրայով է մտածում։ Իսկն ոչ թե ժամանակ առ ժամանակ, այլ գիշեր ու ցերեկ, ասում է այդ մարդուն պիտի նմանեցնեմ այն ծառին, որը որ տնկված էր ջրիկով, այսինքն միշտ ջրից սնվում էր, միշտ ջուրը հոսում էր, արվակը հոսում էր եւ իր արմատները խորացած միշտ սնվում էր այդ ջրից եւ ասում է իր տերևները կանաչ են եւ երբեք նա չէր թառամում եւ երաշտություն չէր տեսնում։ Այսինքն միշտ կանաչ էր, միշտ փարթամ էր։ Այնպես էր Սուրբ Գիրքը ուղում ասում է, որ դուք էլ եղեք այն մարդոց նման, այսինքն կլինեն, չէ՞, մարդիկ, որոնք որ այսպես չեն լինի եւ այսպես չեն մտածի, որոնք իրենց Տիրոջը կսպասեն։ Այսինքն մեր միտքը միշտ սրա վրա լինի, ժողովուրդ ջան, մեր միտքը միշտ արթուն լինելով մենք սպասենք մեր Տիրոջը, թե երբ պետքա նա գա, երբ պետքա մենք դիմավորենք, եւ միջև մեր Տիրոջը սպասելը մենք ամեն մեկս ինչպես 10 կույսերը ունեին անելու բան, որ պետքա ժամանակին յուղ հավաքեին, իրենց լապտերները պետքա միշտ լեցուն լիներ, յուղով պաշարով հավաքված, որ կարողանային դիմավորեն, այնպես էլ այսօր մենք էլ պետքա լեցվենք Աստծո խոսքով, պետքա լեցվենք Սուրբ Հոգիով, պետքա մեր ներսում տեղ գտնի Աստծո պատվերները, Աստծո խորհուրդները, եւ մենք ապրենք Աստծո ճանապարհների մեջ, ժողովուրդ ջան, որպեսզի հանկարծ խափնված չլինենք։ Եվ շարունակության մեջ հետևյալն է ուղում կուզենամ կարդամ Ենանի այն ծառաներուն 37-րդ խոսքը, որ երբ Տերը գա, ինչ կանի, զանոնք արթուն պիտի գտնե։ Ճշմարիտ կսեմ ձեզի, նայենք Տիրոջ կողմը, այն ծառայի համար, որը որ արթուն կլինի, որը որ միշտ մտքով, միշտ սրտով, միշտ հոգով արթուն է եւ իր միտքը մեկն է, սպասում է իր Տիրոջը, թե երբ պետքա լինի այդ մեկությունը, թե երբ նա պետքա մեկանա իր հետ, թե երբ պետքա մենք հանդիպենք մեր Տիրոջը եւ ասում է ահա տեսեք թե ինչ պետքա կատարվի, ճշմարիտ կսեմ ձեզի, որ ինք գոտին մեջ կպիտի կապե ու սեղան նստեսնե զանոնք եւ առաջ անցնելով սպասավորություն պիտի անե անոնց։ Այսինքն ովքեր որ արթուն են, ովքեր որ իրենց միտքը միշտ սրա վրայով է մտածում, ովքեր որ միշտ նրանք պատրաստվում են Քրիստոսին դիմավորելու, Տիրոջը դիմավորելու։ Եվ եթե գիշերվան երկրորդ պահուն գա, այսքան այդքան էական չի, երբ կգա, որ պահին կլինի, թե երրորդ պահուն գա
ու արթուն գտնե, երանելի են այն ծառաները, բայց այս գիծեք, թե եթե տանտերը գիտնար, թե որ ատեն գողը կուգա, արթուն կկենար ու թող չեր տար, որ իր տունը ծակե։ Ուրեմն դուքալ պատրաստ կեցեք, քանզի որդի մարդո պիտի գա այնպիսի ժամումը, որ դուք չեք կարծեր։ Այսինքն ոչ մեկ չգիտի այդ ժամը, ոչ մեկ չգիտի օրը, թե երբ պետքա լինի։ Դրա համար Տիրոջ խոսքը ուղում է, ասում է, արթուն կեցեք եւ եղեք այն ծառաների նման, որոնք որ միշտ պատրաստ են, թե որ ժամին, գիշերվա որ պահին Տերը կգա, նրանք պատրաստ են միշտ արթուն լինելով, իրենց լապտերները յուղով լեցված, պատրաստ են դիմավորելու։ Երբ որ ասում է Տերը գա ու տեսնի այդ ծառային արթուն, հավատարին, որ նա սպասում է, նա չի տարվել քունով, հապա սպասում է իր Տիրոջը, թե որ պահին նա պիտի գա։ Ասում է ինչ պետք է անի Տերը, ասում է անոր մեջքը պետք է գոտի կապի եւ անոր սպասավորություն պիտի անի։ Այսինքն ինչ ուրախություն ժողովուրդ ջան։ Այսօր այս ուրախությունը սպասվում է մեզ ամեն մեկից։ Եվ Տերը յուրաքանչյուրիս պատգամ է տալիս, որ մենք արթուն լինենք արթուն ծառաների պես։ Առակաց գրքում ուղում է հետևյալը, որ ասում է մի քիչ քուն, մի քիչ նիրհում եւ արագահաս կորուստը վրա է հասնում։ Այսինքն անմիջապես կործանում է քո առջևը թե կանգնեց։ Դրա համար Սուրբ Գիրքը ասում է արթուն կեցեք եւ անդադար աղոթք արեք, որպեսզի փորձության մեջ չընկնեք։ Այսօր այդ ժամանակների մեջ ենք ապրում, ժողովուրդ ջան։ Թեպետ խաղաղությունը, ապահովությունը, կարծես չկա նեղություն, չկա հալածանք, բայց սրա մեջ մեզ պետք չի ապահով լինել, մտածել ամեն բան լավ է, հապա հակառակը մենք հիմա ավելի արթուն պետք է լինենք։ Կներեք եւ ավելի խորապես մենք պատրաստվենք իմանալով, որ այսպես չի մնալու, որ առջևը կան նեղության օրեր, որ առջևը կան դժվարության օրեր եւ մենք միշտ պատրաստ լինենք մեր Տիրոջը դիմավորելու։ Դրա համար իմ հորդորն է, որ մեր աղոթքների մեջ, մեր խնդրվածքների մեջ մենք միշտ անդադար ժողովուրդ ջան աղոթենք, որպեսզի Տերը մեզ արթուն ծառաների պես պահի ժողովուրդ ջան, որ հանկարծ չլինի այս աշխարհասիրությունը, մարմնավորությունը կամ երկրավոր բաները, երկրավոր զբաղմունքները մեր հայացքը հանկարծ կտրի մի պահ այն մտքից, որը որ պետք է մեր ներսում լինի, այն միտքը, որը որ մեզ պետք է միշտ արթուն պահի Տիրոջը դիմավորելու համար։ Դա համար Սուրբ Գիրքը ուղում է հետևյալը, նորից հիշեցնեմ այս համարը, այսինքն կան մարդիկ, որ այսպես կարողա չմտածեն, չէ՞, որ ուղում է 36-րդ խոսքը, դուք եղեք այն մարդոց նման, այսինքն հնարավոր է լինեն մարդիկ, որոնք որ անտարբեր լինեն, որոնք որ անհոգ լինեն, բայց Աստծո խոսքը ուղում ասում է դուք եղեք այն մարդոց նման, որոնք իրենց Տիրոջը կսպասեն, թե երբ պիտի դառնա հարսանիք են։ Իսկ նրանք մի սպասում են իրենց Տիրոջը, թե երբ պիտի դառնա հավատարիմի պես։ Այսօր մենք էլ ժողովուրդ ջան, նայենք, որ յուրաքանչյուրիս միտքը սա լինի։ Շատերը ասում է կհոգնեն եւ կմտածեն, ահա Տերը ուշացնում է իրեն գալուստը։ Եվ կմտածեն, դեռ ժամանակ ունեն, գնանք մեր առաջվա հումանիներին, գնանք մեր առաջվա ընթացքներին, բայց ասում է Տերը պիտի գա այնպիսի ժամումը, որ ոչ մեկ չէ սպասում։ Դրա համար մենք յուրաքանչյուրս էլ եկեք միշտ աղոթների մեջ լինելով եւ հիմա էլ աղոթ կանենք ամեն մեկս մեր անձերի համար, որ Տեր քո կարիքը տունենք, մեզ արթուն պահի մեր միտքը, որ թե սրտով, թե հոգով, թե մեր մարմնով, թե մեր մտքով մենք ամեն մեկս էլ միշտ քեզ հուսացած լինենք եւ արթուն ծառաների պես սպասենք քո հայտնությանը, թե երբ պիտի հայտնվես եւ մենք էլ քեզի հետ մեկանանք եւ միանանք։ Եկեք այս հավատքով կանգնենք աղոթքի ժողովուրդ ջան։ Յուրաքանչյուրս աղոթենք մեր անձերի համար։ Աղոթենք հնարավոր է որ մենք ամեն մեկսը քննենք եւ տեսնենք իրոք ինչքան բաներ կա, որ մեր մտքի մեջ ավելի կարևոր է, որ կարծես մեր կյանքում, մեր սրտի մեջ ավելի կարևորություն եւ ավելի առաջնային տեղ ենք տալիս, քան թե այն միտքը, որ մենք պատրաստվենք դիմավորելու մեր Տիրոջը։ Համար եկեք մեր անձերը բերենք, խնդրենք Աստծուն Տիրոջ ողորմությունը։